Ինչ որ փուշստուկեր, ես գնացի։ Պատուհանները դատարկ են, ձայն տվող չկա, որ ես գալիս եմ դրա։ Գնամ հետևի մասով, կանչեմ, կերակրեմ ու գնամ։ Եկեք, եկեք։ Փուշներս։ Կամաց, կամաց, կամաց զոհաբերես։ Հա, Ավրորա, վերջ։ Վերջ, վերջ, հասկացա, հասկացա, հանգիստ, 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 հանգիստ։ Ուրա, ձեր ворձուկը ուրա։ Կերեք, կերեք։ Հա, հա, Զապել ջան։ Մարդասերս։ Սիրում ես նույնիսկ նրանց, ում պետք չի սիրել։ Օխ, հասկացա։ Պաչի կարեց, վայ, Զապել։ Ուրախության չափ չկորի։ Դու էլ գնա կեր, ես գնամ ворձուկին կանչեմ, լավ։ Դե կերեք։ Դուք կերեք, ես մի հատ ձայն տամ, տեսնեմ ворձուկը որտեղ է։ Արի, արի ворձուկ։ Արի, արի սիրունս, արի, արի գնացինք։ Լավ է ворձուկը։ Հա։ Դե վերջ, վերջ, վերջ։ Ворձուկը դիմացի հատվածում էր։ Արի, արի Ավրորա։ Չկա Զապել, քո նման չկա։ Լավ, հասկացա, վերջ։ Արի դու էլ կեր, ես մի հատ մտնեմ փիսոների մոտ գամ, լավ։ Սիրուններս, դուք էստեղ եք, եկա։ Արի, արի մտիկս։ Հալունտս կա դեռ, բայց ես էլի կավելացնեմ, մի քիչ էլ ճաշիկ եմ բերել։ Փուշներս։ Մի փախի լունտիկ, արի կեր։ Ահա, արի, արի կեր պուպուշս։ Միասին կերեք։ Էլ կա, վերջ։ Ես վազեմ։ Սիրունս։ Լավ պահի քեզ, Զապել։ Իհարկե քեզ տանելու։ Չկասկածես։ Մնա չէ, մի չէ։ Զապել, Զապել, փոքր մի բուռ էր։ Գրկած տարա կլինիկա, էնտերիտից բուժեցի։ Դե լավ, կերեք։ Է, գնացի պուպուշներս, իմ հետևից պետք չի գալ, վերջ արես։ Մի հատ տեսեք, ինչ ուրախությունից ինչ ա անում Զապել իմ չորս կողմը, վիճակները։ Դե լավ, անցեք, վերջ, վերջ։ Խելոք, անցաք։ Անցաք ձեր մոտ, ես գնում եմ, վերջ։ Վերջ, ասացի, վերջ, չէ՞։ Չեք լսում ինձ։ Հետ անցաք։ Արի տեսնեմ դու ով ես։ Կախկոտ, նայես։ Տեղերը գիտեն։ Հն։ Ով ես։ Արի, արի տեսնեմ ով ես։ Էլի հերթական վախկոտ շուն է, կեր, կեր ու գնա։ Այ այսպես ճանապարհից հանդիպում են, կերակրում եմ ու գնում։ Չեք պատկերացնի այսօր Զապելը ինչպես դիմավորեց ինձ։ Հետո էլ ասում են շները, որ ասում եմ, կենդանիների գերզգայունությունը մարդու հետ չես համեմատի, ինչա երեկ իր հետ կապված խոսակցություն էի ունեցել։ Մարդ կար ասում էր Զապելը թող մնա, ասի ոչ մի դեպքում։ Այսօր Զապելը մի թռչկոտում, մի համբուրում, մի գլուխկոնծի էր տալի դիմացս, բոլորովին ուրիշ դիմավորում էր, ասի հանգիստ Զապել, ես քեզ չեմ թողնի։ Որ այսպես նայում եմ, ոչ մեկին թվում ա չեմ տեսնում, բայց հեսա տեսեք ինչպես կերևան հորիզոնում։ Ահա, վազեցին։ Կարևորը իրենք են ինձ նկատում ու վազում։ Եկեք, եկեք, արի վախկոտիկ, երեկ ո՞ւր էիր։ Ուշ ես եկել, հա։ Այսօր շուտ ես եկել, արի։ Արի, արի, բա այն մյուսը տուրա։ Նա գալիս ա մի լավ, մի քանի օրվա ուտում ա, մի օր երկու օր կորում ա։ Լավ ես, արջուկ, ի՞նչ ա եղել, ոտքի։ Ի՞նչ ա եղել, դնում ես, բայց լավ, հիմա կնայենք, եկեք, եկեք արագ ձեզ կերակրեմ, եկեք սիրուններս։ Եկեք, 1, 2, 3, 4, լավ չի, լավ չի ոտիկդ, ինչ ես կաղում։ Արի գնանք պարկի տեսնեմ հələ։ Լավ ես, դե, կեր սիրունս, նայեցի, առանձնապես ոչինչ չկար, մի փոքր քերծած էր, կանցնի, վերջ, սիրունս կեր, նա դու կեր։ Էս սպիտակ որ գնաց նստեց, վայ, սպիտակ, ինչքան ա սիրում իրա հետևից վազացնել։ Սպիտակ ջան, ինչ ես գալիս էստեղ նստում, հա, սիրունս, պուպուշս։ Ինձ լսի, այնտեղ կեր ու ջուրը լցրել եմ, կգնաս կուտես, լավ, սպիտակս։ Եղավ, խելոքս։ Այնտեղ ամեն ինչ կա, գնացեք կերեք։ Ահա, բոլորը ուտում են։ Արջուկս, դու էլ մի քիչ զգույշ եղի, հա, սիրունս։ Զգույշ եղի, պուպուշս։ Այդպես բան չկա։ Րոպե այդպես։ Ահա, սա է։ Փոքր վերջ։ Դե լավ կեր։ Դե կեր։ Էն ձեր սպիտակին ընկերուհուն ասեք գա։ Դե լավ, դու էլ կեր։ Թողնեմ էստեղ մյուսի համար էլ ու գնամ ավտոտնակ։ Տեսնեմ այնտեղ ով ա ինձ սպասում, կերակրեմ ու գնամ։ Արջուկ, լավ պահի քեզ։ Հա, Սևուկ, գնացի, վախկոտ դու էլ կեր։ Սպիտակ, կգնաս, կուտես, այնտեղ եմ թողել, չեմ կարող բերել այդտեղ տալ, որտեւ դա հարմար չի, այդտեղ բնակ մարդ ա ապրում, կասեն մեր դռան մոտ մի կերակրի, էնպես որ սպիտակս կգնաս այնտեղ կուտես, լավ։ Հա, այսօր փիսոներն են առաջ։ Դու էիր, չէ՞, վեցը ձագում էիր, արի լավ, եկեք ձեզ մեքենայի տակ տամ, որպեսզի եկեք, եկեք։ Դուք կերեք։ Արի, արի, արջու, արջու, արի։ Արի, թող իրանք ուտեն։ Լավ ա արջը։ Հա, դե արի, արի հիմա քեզ կերակրեմ։ Դե դու կեր, սիրունս, դու կեր։ Ու լավ պահենք ձեզ։ Չէ, չես ուշացել։ Հիմա քեզ էլ կերակրեմ, փիսոները հասկացան են տեղը, արի, քեզ էլ արջի հետ կերակրեմ, գնամ։ Ու պուշս, արջը իրան շատ բարձր ա պահում։ Սիրունիկն եկավ, մռութով բարևեց, գլուխը սենց բարձրացրեց ու գնաց։ Հա, խելոքս շատ, շատ ընկերասեր նա է։ Պուշս, դե լավ կեր։ Արջը կերավ գնաց, դու էլ կեր, փիսոներն էլ մեքենայի տակ են։ Կերեք ու լավ պահեք, սա էլ սոված մեկը կլինի, հիմա կմոտենա, ես չեմ սպասի, բայց այն կողմից բավականին շատ կան սոված շունիկներ, կգան, կմտնեմ մուտք, վազելով գալիս եմ։ Հասկացա, հասկացա, արի։ Կեր ու գնա, սիրունս։